ուշերտեց իմ քասից միջև իմ գալի ես կան տուն տունը չաննես ոչ իրան շատ չի պահում նորմալ չի պահում ասենք ես ոնց ասում այդ քայլը չի հետը ես չեմ ուզում իր հետ ապրել օկնելը ինքը ուզում է ազատ լինի բաղօքսելիկով ազբաղում մուդրիով մուդրիով էտը ողես գործիա գալն ճաշը պատրաստ չի շորել լվացած չի ի վերջո չի կարելի տղամարդուն անկալել միայն կթի եւ լծի համար որ տղամարդը կնան չի ծեծը որ կնոջը չեն ծեծում դրանից ավելի մի բան ասեմ այդ կնոջը ոչինչ տեղ ունենա չի կարող բան ասեմ խորքեն ցախ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս Համացանցում մեր թողարկումները առաջինը դիտելու համար սեղմեք հենց այստեղ եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին ապա սեղմեք այ այստեղ